Դեկտեմբերի 11-ին ժամը 22:15-ին Դիլիջան բժշկական կենտրոնից ոստիկանության Դիլիջանի բաժնում հաղորդում է ստացվել, որ հրազենային վնասվածքով իրենց մոտ է տեղափոխվել Դիլիջանի բնակիչ 31-ամյա մի տղամարդ։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության Տավուշի մարզային վարչության Դիլիջանի բաժնի եւ տարածքային նախաքննական մարմնի ծառայողները համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերել, որ դեկտեմբերի 11-ին ժամը 21 1930-ի սահմաններում Դիլիջանի Թբիլիսյան Խճուղու ավտոգազալցականի դիմաց Դիլիջանի 34 եւ 32-ամյա բնակիչների ու հիվանդանոց տեղափոխված անձի միջև վեճ է սկսվել, որի ընթացքում 34-ամյա տղամարդը ատրճանակով 3 անգամ կրակել է 31-ամյա տղամարդը ուղղությամբ առողջության դիտավորությամբ պատճառելով ծանր վնասվածք։ Ձեռնարկվում են ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումներ հանցագործությունը կատարած անձանց եւ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։